ընդունե փարապանական մեր աղոթքները, ով դեր, ու նկատի մի արներ մեր սխալներն ու թերությունները, այլ օգնե, որ սրբակրենք ու հաղթահարենք զանոնք, որոնք հողեղեն և մեղքին հագած մեր բնության փերումներն են, և որոնք մեր բաժինը պիտի մնան այս աշխարի մեջ, որպեսի անգադարության գիտակցությունը մեր մեջ զորացնե գադարյալի տենչը, մինչև հասնի երջանիկ կոչման օրը, երբ մահկանացու մեր մարմինները սուզվին կյանքիդ մեջ, քո խոստումիդ համացան, և մենք ամբողջական փոխագերբումով հարավորյալ մարմնիդ նմանությամբ նորոգվինք, արեքակներու պես փայլելով լույսի արքայությանդ մեջ, այս անսահման, աներևակայելի և անպատմելի շնորհքիդ համար հավետ կորտնենք քեզ, զորացուր մեզ, Սուրբ Անունիդ և բանձալի քո Սուրբ Խաչիդ քաչարի վգաներուն բարեխոսությամբ, սորվեցուր, որ նույն հավատքով և քաչությամբ, նույն մեծ սիրով և հաճությամբ, և աննահանջ կամքով, հույսով, և անդրդունջ խաչակցությամբ, նոր վգաներ ըլանք քեզի, և Սուրբ Անունդ օրհներգենք անվերջ փառքով, այժմ մինչև հավիտյանս, ամեն։